Իրավական շաբաթ։ Նորամուծությունները նախատեսվում նոտարիատի բնագավառում։ Ինչ փոփոխությունների սպասել։ Ինչ փոփոխություններ են նախատեսվում իրավաբանական անձանց պետական ռեգիստրի ոլորտում կառավարության ծրագրով։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հրապարակել է առաջիկա 5 տարիների իր գործունեության ծրագիրը, որով բարեփոխումներ են նախատեսվում նաև իրավաբանական անձանց պետական ռեգիստրի ոլորտում։ Մասնավորապես նախատեսվում է նոր ինստիտուտներ դնել, բիզնես ռեգիստր, իսկ գործող մեխանիզմները զարգացնել եւ թարմացնել։ Մանրամասներ Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Հայաստանի Հանրապետության կառավարությունն իր նոր 2018-ից 22 թվականների համար նախատեսված ծրագրում մի շարք կետերով անդրադարձել է դատա իրավական համակարգին, այդ թվում նոտարիատի բնագավառին։ Հայաստանի Հանրապետության արտահայտության նախարարության աշխատակազմի իրավական ապահովման վարչության պետ Անահիտ Անտոնյանը նշում է, որ մի շարք միջոցառումների թվում նոտարական համակարգում կներդրվի նաև էլեկտրոնային կապ, որը կհաստատվի այլ հանրային ծառայություններ մատուցող մարմինների միջև, ինչի արդյունքում կապահովի նաև մեկ պատուհան սկզբունքով ծառայություններ մատուցելը։ Անձը, որը դիմում է նոտարին, ցանկանում է որոշակի նոտարական գործողություններ ստանալ, և նոտարական գործողությունների համար անհրաժեշտ է որոշակի փաստաթղթեր ներկայացնել։ Անձը այդ փաստաթղթերը ձեռք է բերում զանազան այլ մարմիններից, օրինակ ԿԿԱԿ մարմիններից, ենթադրենք քաղաքացիական կայությանը վերաբերող որոշակի փաստաթղթեր, ռեգիստրից կարող է ստանալ ավտոմեքենաների վերաբերյալ շարժական գույքի նկատմամբ իրավունքների գրանցման և մի շարք այլ փաստաթղթեր։ Այս էլեկտրոնային համակարգը, որը կներդրվի, հնարավորություն կտա, որպեսզի նոտարը իրեն անհրաժեշտ տեղեկատվությունը ստանա միանգամից ինքը ինքնուրույն էլեկտրոնային եղանակով, և անձը ստիպված չի լինի նոտարական գործողություն ստանալու համար մի մարմնից գնալ մյուս մարմինը որոշակի փաստաթուղթ ձեռք բերելու համար։ Փաստաբան Նորայր Նորիկյանը նշում է, որ ծրագրերը հավակնոտ են, մնում է, որ դրանք իրագործվեն, որպես կարևոր կետ է առանձնացնում նաև այն, որ պետք է ընդլայնվի փաստը հաստատելիս նոտարի որպես ապացույց վկայի ցուցմունքը ընդունելու լիազորությունը։ Ինձ համար գոնե առանձնահատուկ կարևորություն է ստանում վկաների ցուցմունքների հավաստիացումը նոտարների կողմից, ինչպես նաև սահմանելով այն իրավական պատասխանատվությունը, համաձայն որի, եթե վկաները կտան սխալ ցուցմունք, դրա համար իրենք ենթարկվեն քրեական պատասխանատվություն։ Ներկայումս տեսեք ինչ իրավիճակ է։ Նոտարը, որպես նոտարական գործողություն, հաստատում է իրավաբանական նշանակություն ունեցող փաստ։ Իրավաբանական նշանակություն ունեցող փաստ հաստատելիս ընդունում է հիմնականում գրավոր ապացույցներ։ Այս գրավոր ապացույցները երբեմն չեն լինում, և նոտարը չի կարողանում իրավաբանական փաստ հաստատել, անձն էլ ստիպված է լինում դիմել դատարան, որպեսզի դատարանով արդեն իրավաբանական փաստը հաստատվի։ Այս պարագայում նոր միջոցառման նպատակը այն է, որ նոտարը որպես ապացույց ընդունի նաև վկայի ցուցմունքը, որպես այդպիսին, և նաև կնախատեսվի վկայի ցուցմունքի արձանագրման ձև, թե ինչպես պետք է նոտարը այդ վկայի ցուցմունքը որպես ապացույց ընդունի։ Անահիտ Անտոնյանի խոսքով դատարանների բեռնաթափման համար եւս մեկ կետ կա, որի համաձայն կառավարությունը կզարգացնի նոտարի որպես կանխարգելող արդարադատություն իրականացնող մարմինի կարողությունները։ Բացի այդ, նոտարները որպես գործարք վավերացնող մարմիններ պետք է խորհրդատվություն տան կողմերին, որոնք եկել են գործարք կնքելու, բացատրելով բոլոր տարընթերցումների կետերը, ինչը հետագայում թույլ կտա խուսափել շատ վեճերից։ Բացի նշվածները, Նորայր Նորիկյանը առանձնացնում է հիմնականում հանդիպող եւս մի քանի խնդիրներ։ Տեսեք, խնդիրները հետևյալն են. ժառանգության ընդունման գործընթացում, նոտարիատի մասին, նոտարական գործողությունների իրականացման ընթացքում մեր պրակտիկայում եղել են բազմաթիվ դեպքեր, և այս պահին էլ կան բազմաթիվ խնդիրներ, երբ մեկ տարի սխալի արդյունքում քաղաքացին ուղիղ 2 տարի գտնվել է դատական քաշքշուկների մեջ, այսինքն եթե ամբողջացնենք, մեկ կադաստրի, անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեում ազգանվան 1 տարի սխալ և տեխնիկական վրիպակի արդյունքում քաղաքացին ստիպված էր դատական ճանապարհով հասնել այդ փոփոխությունների կատարմանը։ Միայն այն հանգամանքը, որ կապված դատական ծախսերը, կապված դատական ծանրաբեռնվածությունը, կապված քաղաքացիների իրավագիտական ցածր մակարդակը երբեմն իրավաբանական օգնություն ստանալու անհնարինությունը, այս պայմաններում սա նոր գործիքա կազմ է, որը հնարավորություն է տալիս քաղաքացիներին շատ կար, շատ մաչելի և հնարավորինս սեղ ժամկետում լուծելու իրենց այն խնդիրները, որոնք տվյալ պահին հուզում են։ Հունիսի 22-ին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում 64 կողմ և 31 դեմքվեներով ընդունված կառավարության ծրագրում մի շարք կետեր վերաբերում էին նաև դատաիրավական համակարգի բարեփոխումներին։
Նոտարիատի բնագավառում փոփոխություններ եւս նախատեսվում են։ Թե ինչ է սպասվում, պարզել է Ալիսա Չիլինգարյանը։ Մինչև 2021 թվականի ավարտը կառավարությունը նախատեսում է, որ իրավաբանական անձանց պետական ռեգիստրի ոլորտում փաստաթղթերի շրջանառությունը կլինի էլեկտրոնային կարգով, հթվայնացվեն բոլոր արխիվային փաստաթղթերը։ Իրավաբանական անձանց մասով մեր թիրախը թիրախավորել ենք հետևյալ մոտեցումով, որ հնարավորինս շուտ եւ հնարավորինս անենք ամեն ինչ, որպեսզի թղթային կրիչով փաստաթղթերը այլևս չընդունենք։ Մեզ համար թիրախային դա է, եւ դրա համար ունենք մի շարք միջոցառումներ իրականացնելու, եւ ծրագրի փոփոխություններ, եւ օրենսդրական փոփոխություններ, եւ քաղաքացիների մատուցող ծառայությունների բարելավումը, մեր սպասարկման գրասենյակների բարելավում, հա, եւ տարածք հիմա ունենք օպերատորներ, մասնավոր հատվածից, ովքեր պետական հատվածի մասով ծառայություններ են մատուցում փաստաթղթերի ընդունման, նրանց հետ ունենք աշխատանքներ անել, որպեսզի նախանշված ժամկետում մենք կարողանանք 2018-ի ավարտ ընտրել ենք, որպեսզի ամբողջ փաստաթղթաշրջանառությունը անենք էլեկտրոնային։ Արդարադատության նախկին փոխնախարար Արամ Օրբելյանը համարում է, որ թվայնացված արխիվ ունենալու ուղղված ռեսուրսներն արդարացված կլինեն։ Անկա որոշակի կետեր, օրինակ թվայնացնել իրավաբանական անձանց արխիվային փաստաթղթերը, ստեղծել էլեկտրոնային արխիվ, միանշանակ դրական է, շատ մեծ կարիք կա ոչ միայն թվայնացնելու մեջ, որովհետև հիմնական փաստաթղթերից գալի մասը թվայնացված է, խոսքը գնում է կանոնադրությունների մասին, պետք է գնահատել արդյոք ռեսուրսները նպատակը հարմար է ուղղել այլ փաստաթղթերի թվայնացմանը, որը կարծում եմ նպատակը հարմար է հաշվի առնելով, որ պահպանման պայմանների խնդիր կա, և դա փաստաթղթերի անվտանգության խնդիր է նաև լուծում թվայնացնելու միջոցով, բայց մյուս կողմից նաև ավելի էական կարևոր կլինի տվյալների բազայի վերջնական շտկումը և հստակեցումը, որտեղ կան դեռևս տվյալների բազայում, խոսքը գնում է ոչ թե նոր գրանցվածների, այլ հին բազայից փոխանցվածների մոտ, բազմաթիվ շտկումների կարիքներ, երբեմն տվյալները ամբողջական չեն, չնայած թղթային փաստաթղթերում կա, և եթե այդ գործընթացը և թվայնացվի և լրացվի, միանշանակ դրական ազդեցություն կարող է ունենալ։ Մյուս էական փոփոխությունը վերաբերվում է նոր համակարգի բիզնես ռեգիստրի ներդրմանը։ Ունենանք մեկ հարթակից բիզնեսին վերաբերող ամբողջական տեղեկատվություն տրամադրելը, և դրա մեր թիրախը այսպես ասեց ամբողջական տեղեկատվություն հավաքագրելն է։ Դա պարտադիր չի, որ այդ ամբողջը անի մեր գործակալությունը, հա, օրինակ ասենք լիցենզիաների վերաբերյալ տեղեկատվություն, մտավոր սեփականության օբյեկտների տվյալ ընկերության անշարժ շարժական գույքի վերաբերյալ տեղեկատվությունը, հա, մենք բիզնես ռեգիստրի մեջ դրել ենք այդ գաղափարը, որպեսզի քաղաքացուն կամ շագրգիր անձին կամ որևէ շահառուի, երբ որ տվյալ ընկերության հետ կապված որևէ փաստաթուղթ կամ ամբողջական տեղեկատվություն է անհրաժեշտ, նա չդիմի մի քանի պետական մարմիններ, այլ մի տեղից։ Գարուշ Դավթյանը նշում է, որ բիզնես ռեգիստրը կհեշտացնի նաև առևտրային կազմակերպությունների միջև փոխհարաբերությունները։ Միևնույն ժամանակ Արամ Օրբելյանը մտահոգություն ունի. Միջև 20 թվականի ավարտը հիմնել իրավաբանական անձանց պետական ռեգիստրի գործակալության հենքի վրա բիզնես ռեգիստրի գործակալություն և մշակել ու ներդնել միասնական էլեկտրոնային բիզնես ռեգիստրի համակարգ, երկրորդ կեսը ճիշտ կլներ ավելի շատ իրավաբանական անձանց միասնական համակարգ, որովհետև այսօր մենք ունենք ցավոք սրտի ոչ լրիվ սինխրոնացում, որովհետև իրավաբանական անձանց մի խումբը, որը գրանցվում է կենտրոնական բանկի կողմից, ինչ-որ կերպ ներառվում են համակարգում, բայց ամբողջական չի այդ համակարգում ներառվելու պրոցեսները, և լավ կլներ այդ երկու համակարգերի ամբողջականացում, որ մի տեղ հնարավոր լինել գտնել բոլոր ընկերությունների և ոչ միայն ընկերությունների, բոլոր իրավաբանական անձանց մասը։ Ի պատասխան այս մտահոգությանը նշվում է, որ բիզնես ռեգիստրը առանձին գրանցամատյան է լինելու e-register.am կայքում, այսինքն պետական ռեգիստրի համակարգում չեն առանձնացվելու առևտրային և ոչ առևտրային կազմակերպությունները։ Արդիականացվելու է նաև azdrar.am կայքը, մինչև 2022 թվականի ավարտը պարզեցվելու և զարգացվելու է ապահովված իրավունքների գրանցման համակարգը։ Իրականում նախընտրելի կլիներ, որ ապահովված իրավունքների համակարգը տեղափոխվեր ոչ թե 22 թիվ, այլ հենց գար 17-18 թվականի գործողություններ, և նոր դրանից հետո մնացած փոփոխությունները, եթե ընդունենք, որ ռեսուրսների սահմանափակում կա, քանի որ ապահովված իրավունքը կամ նախկին գրավի շարժական գույքի գրավի իրականում որը վերաբերված ապահովված իրավունք, առաջացնում են բավականին խնդիրներ, կիրառական խնդիրներ, ոչ պարզության խնդիրներ, ուզում եմ փաստը, որ դա արվում է գործակալության կողմից, չպետք է դիտվի որպես
խորտ երեխայի նման, որ վերջում նաև քեզնով կզբաղվենք, իրականում դա առաջնային լուծման խնդիր ունի, որտեղ քաղաքացիական շրջանառության մեջ էական էլեմենտներից մեկն է։ Հավելենք, որ նախատեսված բարեփոխումների ավարտը լինելու է 2022 թվականը։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։